Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր պատրաստելու ենք անչափ համեղ պիցցա, արագ և հեշտ կարտոֆիլի հիմքի վրա։ Անհրաժեշտ բաղադրիչներն են կարտոֆիլ, նրբերշիկ, պանիր, թթվասեր, տոմատի մածուկ։ Դուք ինքներդ կարող եք ընտրել, թե ինչ բաղադրատոմսերով պատրաստել։ Կարտոֆիլը լվանալ մաքրելուց հետո անցկացնում ենք քերիչով։ Կարտոֆիլի մասսան, որը հանդիսանալու է մեզ մոտ որպես խմոր, արդեն իսկ պատրաստ է։ Թավան անհրաժեշտ է մի փոքր բուսայող անել, տարածել և կարտոֆիլը համապատասխանաբար բարակ շերտով փռել վրան։ Եվ ուղարկում ենք գազօջախի վրա, որպեսզի եփվի։ Մի կողմը եփվելուց հետո շրջում ենք մյուս կողմի վրա, որպեսզի երկու կողմից լավ կարմրի։ Երբ կարտոֆիլը երկու կողմից եփել է, կարող ենք հավաքել մեր պիցցան։ Վրայից տոմատի մածուկ ենք ավելացնում, մի փոքր թթվասեր և տարածում։ Վրայից ավելացրեցի լոլիկ, կարող եք նրբերշիկ, երշիկ ավելացնել և ծածկում ենք պանիրի առաջ շերտով։ Ուղարկում ենք գազօջախի վրա ևս 10 րոպե, բերանը փակ վիճակում թողնում, որպեսզի եփվի։
Դե ինչ, սիրելիներս, մեր արագ եւ անչափ համեղ պիցցան արդեն իսկ պատրաստ է։ Պատրաստեք ինքներդ, եթե հավանեցիք բաղադրատոմսը Սեղմեք լայք, թողեք մեկնաբանություններ, ինչպես նաեւ կարող եք կիսվել տեսանյութով։ Իսկ մենք կհանդիպենք ավելի հետաքրքիր բաղադրատոմսերով։ Ցտեսություն։